Ձեր ծրբություն սիրեցյալ եղբայրի Քրիստոս Աստուծո ողորմած կամքով վերստին այցելում ենք Ռոմ Եկել ենք Հայաստանի Հանրապետության նախագահ Տիարսեր Սարգսյանի մեր հոգևոր եղբոր Արամ առաջին մեծի տան ընկիլի Կաթողիկոսի Հայ եկեղեցու եպիսկոպոսաց դասի և աշխարհասփյուռ հավատավոր մեր զավակների ներկայացուցիչների հետ Սուրբարության խնդությունը մեր հոգում Քրիստոսավանդ սիրով եղբայրական մեր ողջույնն ու բարեմաղթանքները բերելու ձերը ծրբությանը և մեր աղոթներով մասնակից լինելու հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի արդիվ ձեր կողմից մատուցված սրբազան պատարագին Սուրբ Պետրոսի տաճարում մեր քույր եկեղեցիների բարեկամությունը վկայող սրբազան այս արարողության ընթացքին ի գոհունակություն մեզ և մեր ժողովրդի հայ եկեղեցու հայրերից Սուրբ Գրիգոր Նարեկացին ձերը ծրբության կողմից հրճակվեց կաթոլիկ եկեղեցու սահմանումով վարդապետ եկեղեցու աղոթուսույց և տիեզերալույս Սուրբ Նարեկացին 10-րդ դարում մարդկային բոլոր սերունդների ապաշխարության և խոստովանության աղերսը որպես իխորոց սրտի խոսքնդաստուծո երկինք բուրվարեց Սուրբ Վանականը հայոց համար պաշտելի իր շնչավոր մատյանով Քրիստոսաշնոր փրկության ուղին ցույց տվեց մեղավորներին ու արդարներին վեհերին ու փոքրերին բարիներին ու եղեռնագործներին դեպի Աստված առաջնորդելով բոլոր ժամանակների հավատացյալներին Նարեկացի ծնած մեր ժողովուրդը քրիստոնեական հավատքի և ազգային ինքնության համար իր պատմության ընթացքում բազում արհավիրքները տեսել, փորձությունների դիմակայել։ Մեկ դար առաջ Օսմանյան Թուրքիայում մեր ժողովրդի հանդեպ իրագործվեց ցեղասպանության ահռելի ոճիրը։ Կանխամտածված ծրագրով աննկարագրելի դաժանությամբ սպանվեցին 1.5 միլիոն հայեր։ Հինավուրց մեր ժողովուրդը արմատախիլ արվեց իր նվիրական բնորանից, պատմական հայրենիքից և տարագիր սփռվեց տարբեր երկրներում։ Ավերվեց, ոչնչացվեց, բռնազավթվեց քրիստոնեական մեր դարավոր ժառանգությունը։ Ոչինչ, սակայն, ոչ տառապանք, ոչ հալածանք, ոչ անգամ մահ չսասանեց մեր ժողովրդին և չհեռացրեց իր սուրբ հավատքից։ Ազգովի նահատակության հոգևոր սխսանքի ողջ մեծությունն է այսօր պատկերվում մեր առջև, որը դրսևորեց մեր ժողովուրդը կրկին հրճակելով դեռևս 5-րդ դարում սահմանած իր ինքնության բանաձևը, որ քրիստոնեությունն ունենք ոչ իբրև հանդերձ, այլ իբրև մաշկի գույն։ Աստուծո գթառատ ողորմությամբ մեր ժողովուրդը ուղղել է եղեռնահար մեջքը, նոր կյանք վերընձյուղել Սփյուռքի համայնքներում և Հայաստանի արևելյան հատվածում վերականգնված պետականության հովանու ներքո։ Վերելքի իր ուղին մեր ժողովուրդը կերտել է դիմակայելով բազում զրկանքների ու դժվարությունների։ Այսօր էլ մեր ժողովուրդը ապրում է Թուրքիայի և Ադրբեջանի կողմից իրականացվող շրջափակման մեջ։
пайкарум лернаин Гарабахи мержоберти азат кянки хамар. Евартарутян хахтанаки хаватов шарнакум джанкера ханун ирирабункнери. Хайоц цегаспанутян хамантанур джаначман евирартар паханджатирутян. Жаманакин марткучуна чкаругацав канхел хайоц цегаспанутюна. Верацнел драхете ванкнера. Ев аканатеса егав Холокости, Камбоджаи, Руандаи, Дарфури, Евайль, Цегаспанутюннери. Айсорел, Хакамартутюннери, Патераснери, Абекчутюннери, Пачаров, Мартикуазгер, Негутян, Укаротутян, Мечен. Халацвум, Уиренскян, Ковен, Вачарум, Хабатки Хамар. Мен хабатацацинг, вор хайоц цегаспанутян амантанур джаначума, вор пес артарутян ирагорцман, ев ирабункнери хастатман аздеци коринак, гнапасти анапахов квартарашхари гертман. Айси мастов, хайоц цегаспанутян харюр ерор тарелица, хравере ашхарин. Антарберч гетмелу марткаин тарапанки унорорья нахатакутюннери хандеп. Ев горцадрелу аравел джанкер, датарецнелу ев канхелу хамар марткутян дем горцбог вочиренера. Сае айн патуга ворпитиачи нахатакутян арматиц. Хайоц цегаспанутян харур ерор тарелици аритов матуцвац айс српазан патаракин мер нахатакнерин навиракан хишатаки арчев мен герахтагет згацумов энк анрадарнум вор дзерет српутян ераш нашнор нахортнериц Бенедиктос 15-ерорд папа богоки дзайн барцрацрец андем хайери цегаспанутян. Искованес Богос, Екрот Папа, Мезет Хамате Хайтара Рутям, Еркуазар Мектваканин, Чаначел, Евдата Партеле, Хайот Сегаспанутюна. Айсарумов, Каревор Нашанакутюну Нинаев, Ватикани Архив Нерум Пахвох, Пастатхтери Храпаракума. Мержоговурта, Шноракалутям Пехишум, Боллор наранц, овкер воч миайн барцрадзайнецин хайоц цегаспанутян масин ев датапартецин, айл наев мартасиракан аракелутюннер ираканацрецин, хнамелов ворперин, апастан талов верапрацнерин, окнелов хахтаарел базматесак джварутюннер. Хайоц цегаспанутян харюр ерор тарелицин, Майратор Сурпеч Мяцнум, Апрели Ксан Ерекин, Агутакан Маснак Цутям Куир Екегецинери, Айтвум Дзерет Сурпутян Неркая Цутичнери, Барцрастичан Хюрери Уашхарас Пюр Мержоверти, Базмахазар Завакнери, Сурпадас Фелуен, Васен Хавато, Еб Васен Хайреняц, Мартиросутям Пасакнун Тунац, Мер бюравор нахатакнера. Еркнаин зоркерин миацац, Сурп нахатакнери барехосутюнн энк хайцелу, вор аствацаин хаагутюна хэхви марткаин кянкин, ев ашхарум тэх чгэтнен цегаспанутян вохбергутюннера. Сирецял ехпайри Христос, мианкамайн кисум энк дзер митка, вор нахатакутюна Харамбанакан тарперутюннер чичаначум. Артарев, нахатакнер миаворум эн мез, ворпес завакнер уцаранер мек тироч, Хисуси Христоси, хамахмвелу у миаснакан джанкер горцадрелу, ханун ашхарум сиро, артарутян хаагутян хастатман,
և քաղաքակրթությունների ու կրոնների երկխոսության, որին կոչում է մեզ Սուրբ գրական պատգամը։ Հոգ տարեք միմյանց, սիրո և բարի գործերի հորդորելով։ Թող Սուրբ Պետրոսի սրբազան այս տաճարում մեր սրտերից երկինք բարձրացող աղոթն ու հայցը լսելի լինի երկնավոր մեր հորը, օրհնելու և ճշմարիտ ուղիներով առաջնորդելու բոլոր ջանքերը, որ գործադրվում են հանուն երկրի վրա խաղաղության և մարդկության ապահով ու բարոր կյանքի։ Աղոթում ենք ձերը սրբության առողջության, կաթոլիկ եկեղեցու պայծառության համար և Աստծո հովանին ու բարիքները հայցում ամենքիս Սուրբ Գրիգոր Նարեկացի Տիեզերալույս Վարդապետի սրտաբուխ խոսքով. «Իսկ դու, որ ամենայն հնարս զորավոր, մատո ինձ ոգի փրկության, աջ պահպանության, ձեռն այցելության, հրաման բարության, լույս ողորմության, բան նորոգության, պատճառ քավության, գավազան կենաց օգնության, զիդու ես հույս ապավինության, Տեր Հիսուս Քրիստոս, օրհնյալ ընդհոր, հոգվովը ծրփով, հավիտյանս հավիտենից, ամեն»։